այսօր ժամանակն է մի անգամ եւս ոգեկոչել չալենջի հայտնի կոչը, ո հայ ժողովուրդ, քո միակ փրկությունը քո հավաքական ուժի մեջ է։ Մենք պետք է հավաքական լինենք, պետք է միավորվենք, դա չի բացառում դիալոգը, դա չի բացառում մրցակցությունը, դա չի բացառում ճիշտ պայքարը, բայց բոլորը պետք է ենթարկված լինենք մեկ գերագույն նպատակի, ամեն ինչ հայրենիքի համար, ամեն ինչ ժողովրդի համար։ Որպես դիվանագետ խիստ ընդունված էր, որպես ընկեր արժանիորեն գնահատված, որպես հայրենասիրության և արդարադատության մարմնացում օրինակ էր հանրույթի համար և անսահման սիրելի որպես ընտանիքի նահապետ։ Ողջույն։ Այսօր խոսելու ենք հայ նշանավոր պետական քաղաքական գործիչ, Հայաստանի Հանրապետության ազգային հերոս Կարեն Դեմիրճյանի մասին։ Հոգևոր, մարմնավոր, մտավոր արատներից ազատ մարդ էր, ասել է թե ազատ էր թաքուն կամ բաց ճիգից իր որևէ արատը սկողելու։ Տասնամյակների իշխանությունը և տարիքը իզորու չեղան այդ եզակի կառույցը խարխլել, իշխանությունը կեցվածքի անբարտավանությամբ, տարեցի վեհերոտությամբ, իր բաժին աշխարի վերջի անթոթափելի երկյուղով և սրանից արտացվող ագահությամբ ու չարացածությամբ, որ ծերերի բերանը անեցքով է լցնում։ Դեմիրճյանը մեծանում էր, բայց չէր ծերանում։ Հրանտ Մաթևոսյան։ 1932 թվականի ապրիլի 17-ին նրա ծնունդը եղավ յուրահատուկ այնպես, ինչպես ինքն էր առանձնակի ու հատուկ կեցվածքով, տեսակով և խառնվածքով։ Ծնվել է անշունչ, առանց նորածիններին հատուկ ճիչի, կապտած մարմնով։ Երկար ջանք գործադրելուց հետո բժիշկները հուսահատված երեխային դույլի մեջ են դրել մահացած կարծելով։ Մայրապետը դույլը ձեռքին քայլել է հիվանդանոցի միջանցքով և հանկարծ լսել երեխայի լացի ձայն, լարելով լսողությունը հասկացել է, որ ձայնը դույլից է։ Բարեբախտությամբ փրկվում է նաև երեխայի մայրը, Լուսյան։ Հրաշքով փրկված այդ նորածինը Կարեն Դեմիրճյանն էր։ Բնությունից օժտված արտաքինը և ինտելեկտուալ բարձրագույն կարողությունները կարծես ի սկզբանե որոշած լինեին նրա ուրեմն քաղաքական հարաշնորթ լինելու փաստը։ Ինչ որ արվում էր, իսկ արվում էր շատ բան, սկսած շինարարությունից, վերջացրած մշակույթից և արվեստից, այդ տարիները իմ խորին համոզմամբ Ռենեսանսի վերածննդի տարիներ էին։ Խորհրդային Միության այսպես կոչված լճացման տարիները, խոսքը Բրեժնևյան ժամանակաշրջանի մասին է, Հայաստանի համար զարգացման տարիներ էին։ Բոլոր ոլորտների, բոլոր բնագավառների։ Այդ տարիներին փոխվեց տնտեսության կառուցվածքը։ Էներգատար, էկոլոգիապես վնասակար արտադրությունները փակվում էին, ստեղն էին զիջում դիտատար արտադրությունները։ Զարգանում էին սարքաշինությունը, էլեկտրոնային արդյունաբերությունը, ճշգրիտ մեքենաշինությունը։ Վերջի խոշորագույն ծրագրերից էր Երևանի հարավ արևմտյան թաղամասում արդյունաբերական հանգույցի ստեղծումը։ Համաձայն այդ ծրագրի, բացի մարս գործարանից, որ ինչպես գիտեք կառուցվեց, կառուցվելու էր վեց ժամանակակից գործարան։ Եվ դա դառնալու էր շատ լուրջ արդյունաբերական հանգույց ամբողջ Խորհրդային Միության մասշտաբով։ Կարեն Դեմիրճյանի գործունեությունը գնահատելու համար պետք է դարաշրջանը պատկերացնել։ Դա Խորհրդային Պետության վերջին շրջանն էր, այսպես կոչված լճացման շրջանը, որը սկսվեց հատկապես 80-ական թվականներին, թե պետք է արդեն 70-ականների երկրորդ կեսին, պաշտոնավարում էր բավական բարդ սոցիալ-տնտեսական ու քաղաքական առումով մի ժամանակաշրջան, երբ որ Խորհրդային Հայաստանը լինելով ԽՍՀՄ պետության կազմում և ունենալով որոշակի պետականության ատրիբուտներ, հնարավորության սահմաններում կարողանում էր իր ազգային նկարագիրը դիմագիծը պահպանել։ Եվ այդ տեսանկյունից Կարեն Դեմիրճյանը այն պետական գործիչների շարքին է դասվում, ովքեր կարողացան այդ
սահմանափակ հնարավորությունների պայմաններում պետականության գաղափար առաջ տանել։ 1949 թվականին Դեմիրճյանն ավարտել է Երևանի 26 կոմիսարների անվան արական դպրոցը եւ նույն տարի ընդունվել Երևանի Պոլիտեխնիկական ինստիտուտի մեխանիկական ֆակուլտետ, որն ավարտել է 1954 թվականին ստանալով ինժեներ-մեխանիկի մասնագիտություն։ Արեն Դեմիրճյանն իր աշխատանքային գործունեությունը սկսել է 1954 թվականին Լենինգրադի պաշտպանական գիտահետազոտական ինստիտուտներից մեկում, որտեղ եղել է կոնստրուկտորական խմբի ղեկավար։ 1974-ից 1988 թվականներին Դեմիրճյանը եղել է Խորհրդային Հայաստանի առաջին քարտուղարը։ Կարեն Դեմիրճյանն այն առաջիններից էր, որ Հայաստանի իշխանության և կառավարության կողմից տեսակետ հայտնեց դատապարտել 1915 թվականին տեղի ունեցած հայերի ցեղասպանության կազմակերպիչներին։ Այդ տարիների համար նման համարձակ հայտարարությունն ասես ամրագրվեց ցեղասպանության զոհերին նվիրված ծիծեռնակաբերդի հուշահամալիրի կառուցմամբ, որի շինարարության պատասխանատուն ինքն էր Կարեն Դեմիրճյանը, այդ ժամանակ Երևանի քաղաքային կոմիտեի նորանշանակ քարտուղարը։ 1964 թվականին Հայաստանի կոմունիստական կուսակցության քարտուղար, քաղաքական գործիչ Յակով Զարուբյանը դիմեց Խորհրդային Միության կոմունիստական կուսակցության ղեկավար կազմին ցեղասպանության 50-ամյակը պետականորեն նշելու թույլտվության համար։ Դրանից ավելի ուշ տրվեց նաև ծիծեռնակաբերդի հուշահամալիրի կառուցման թույլտվությունը։ Երիտասարդ քաղաքական գործիչ Կարեն Դեմիրճյանի համար սա առաջին մեծ քայլն էր, որը դարձավ հիանալի սկիզբ ու մեկնարկ հետագա գործունեության համար։ Մենք իրար հետ հանդիպել ենք միայն ու միայն շինարարության գործերով Երևան քաղաքում։ Այն ժամանակ ինքը կառուցում էր Եվերնի հուշարձանը, կառուցում էր մարզահամերգային համալիրը, որի վրա աշխատում էին իմ կոլեգաները և իմ եղբայրս Արտուրը Թարխանյան, որոնք շատ պատվաբեր գործ արեցին Կարեն Դեմիրճյանի գլխավորությամբ։ Բազմաթիվ տարբերակներից ձևավորած հատուկ հանձնաժողովի ընտրությունը կանգնեց ճարտարապետներ Արթուր Թարխանյանի և Սաշուր Քալաշյանի նախագծի վրա, որի համար հատկացվող գումարը կազմում էր 600,000 ռուբլի։ Կարեն Դեմիրճյանն ու ժամանակի իշխանավոր այրերն այնպիսի կարևորություն էին հաղորդել այս հուշահամալիրի կառուցման գործին, որ այն ողջ հայ ժողովրդի համար դարձել էր վերածնության ու վերակենդանացման խորհրդանիշ։ Հայաստանի տարբեր քաղաքներից ու գյուղերից մարդիկ շտապում էին գալ եւ ինչ որ կերպ իրենց օգնությունը ցուցաբերել շինարարական գործընթացում։ Կարեն Սերոպովիչը կուսակցության կողմից ինքը առաջի քարտուղարն էր Երևան քաղաքի այդ ժամանակ։ Ինքը իր հսկողության տակ էր և ինքը պատասխանատու էր, որ ամեն ինչը, ինչ որ պետք է լինի, որտեղ ժամկետները շատ սուղ էին, օր առաջ, ժամ առաջ կառավարությունը և իշխանությունները Հայաստանի, դու գիտեք ինչ կան բարդ իրավիճակ էր, պետք էր օր առաջ այդ ամեն ինչը ավարտել շինարարությունը, մինչև Ռուսաստանը չի փոշմանել և Մոսկվան չի կանգնացրել շինարարությունը։ Եվ իհարկե Կարեն Սերոպովիչը պատասխանատու էր, որ ոչ մի վարկյան շինարարական, որը ոչ մի կազմակերպություն մի կողմից, մյուս կողմից որևէ խնդիր չառաջանա ոչ մի պահ։ Դա առաջի այսպես համատեղ աշխատանքներ հայրիկիս և Կարեն Սերոպովիչի, որը իհարկե արդյունքը մենք տեսանք և ժամանակին ավարտվեց Եղեռնի հուշարձանը։ Մեկ-մեկ առանց թիկունքի ես մնում, ճարտարապետների վիճակ այդպիսին նա, անպաշտպան ես մնում, իսկ իրա հետ դու զգում էիր պաշտպանված, երկրի քննադատում էր այն քանարոշ քննադատության, ոնց որ մի խոսքով իրա քննադատությունը հիմնավորված էր լինում, ոչ թե պրետենզիայով, շատ լավ էր, երիտասարդ էր։ Գուցե պատահական չէր ժողովրդի կողմից նրան վերագրվող շինարար Կարեն անվանումը, որովհետև նա կառուցող էր բարի ամենաիսկական իմաստով։ Պետության համար ամենակարևոր բնագավառներում մշակույթ, արվեստ, գյուղատնտեսություն, արդյունաբերություն, շինարարություն, տնտեսություն, ճանապարհաշինություն։ Կարեն Դեմիրճյանը հանդես էր գալիս որպես շենացնող, շենարար գործիչ, մտահոգված երկրի խնդիրներով և դրանց լուծման համար ելքեր փնտրող։ Կարեն Դեմիրճյանը լինելով խորաթափանց և հեռատես գործիչ, քաջգիտակցում էր, որ պետության զարգացումն անմիջականորեն կախված է առողջապահական ոլորտի և կրթական համակարգի բարենորոգումներից։
Եվ ոչինչ չէր խնայում դրանց իրագործման դժվար, բայց ազգանպաստ գործի համար։ Մանկավարժի աշխատանքը դա ինժիների աշխատանք չէ։ Դա ճարտարապետի աշխատանք չէ, դա գրողի աշխատանք չէ։ Դա ամենաբարդ, բայց միաժամանակ ամենապետքական, ամենաանհրաժեշտ, դա սիմբիոզ աշխատանք է։ Մանկավարժական աշխատանքը դա տեխնություն է, դրա համար էլ մանկավարժներին ասում են մշակներ։ Կայան Սերոբչի համար շատ կարևոր էին հայրենիքը, ժողովուրդը, ուսուցիչը, դպրոցը, ընդհանրապես կրթությունը, դրանք իր համար բարձրագույն արժեքներ էին։ Կարեն Դեմիրճյանը քաղաքական ասպարեզում հայտնվելու նախնական ժամանակահատվածից մինչև վերջին շունչը զբաղված էր առողջասրակություն ձևավորելու և օրինապաշտ կառավարման համակարգ ստեղծելու չափազանց կարևոր գործով։ Այդ մեծ գործը նա պսակեց հաջողությամբ։ Ստանձնելով պետության համար ամենակարևոր պաշտոնը, նա իր աշխատանքը ծառայեցրեց ինպաստ ամրահեն երկիր ունենալու բաղձալի նպատակին։ Երբ ժամանակ եկավ, երբ խոսքը գնում էր ռուսաց լեզուն պետական լեզու դարձնելու մասին հանրապետություններում, մեր կրթության նախարարը, այն ժամանակ կոչվում էր լուսավորության նախարարություն, Հախումյանն էր, երկընտրանքի առաջ կանգնեց, որ ժամերի հաշվին ավելացնել ռուսերենի ժամերը, կամ ինչպես դասավորել, որ և պահանջին բավարարենք, և միաժամանակ մեր ազգային լեզվին չվնասենք։ Կայան Սերոբչը մի անգամից լուծեց այդ հարցը, ասեց ոչ մի բան փոփոխել պետք չի, ամեն ինչ մնում է նույնը, մեզ համար պետական լեզուն հայերենն է։ Կարեն Դեմիրճյանն այն պետական գործիչներից էր, որ ամեն գնով ուզում էր երկրի ներսում հաստատել օրինապաշտությունը, որովհետև քաջ գիտակցում էր, որ խաղաղության ու բարեկեցության հիմքն օրենքն է, իրավունքն է և դրանց վերաբերյալ հանրության բարձր գիտակցությունը։ Ղեկավարի արժանիքը ոչ այնքան այն է, թե ինչ նպատակներ է նա դնում իր առջև, այլ այն, թե ինչքանով է ռեալ այդ նպատակների իրականացման աստիճանը։ Սա մի ձող է, որն ունի երկու ծայր. Վեհ, ազնիվ, բայց անիրականանալի նպատակն ավելի վտանգավոր է, քան որևէ այլ բան։ Շրջաններում, բոլոր շրջաններում, այդ դեպքում նաև մեր շրջանում բացվել են, բոլոր գյուղերում, բացի գյուղատեսական այդ պարզե կոլխոսով խոզները կան, բայց թեթև արտնաբերության տարբեր տիպի ձեռնարկություններ, որսի մարդիկ, եթե գյուղատեսական գործը ավարտում է, հետո պարապ չմնան, երիտասարդությունը մնա շրջանում։ Մեր շրջանի բոլոր գյուղերում 23 գյուղ է կունեց, այդ գյուղերում բոլորում ինքը ձեռնարկություններ է բացել։ Կարեն Դեմիրճյան իր ծով համբերության, ազնիվ մտավորականի կեցվածքով, վերլուծելու մեծ ունակությամբ ու հեռատեսությամբ իսկական հաշտության ու խաղաղության օրինակ էր իշխանական ու կառավարման օղակում։ Մարդկանց հետ աշխատելու իր ոճը ուներ, պարզը և ամեն մեկը ունի իր ոճը, իր սկզբունքներն ուներ, համենայն դեպս մարդը Կարեն Սերոբչի համար բարձրագույն արժեք էր։ Կուսակցական աշխատանքը, ընդհանրապես կուսակցության կենտրոնական կոմիտեի աշխատանքը փաստորեն ամբողջովին վերաբերում էր երկրի ներքին և արտաքին հարցերին։ Դեմիրճյանը երկրի արտաքին ու ներքին հարաբերությունները, դրան զարգացումներն ու պահպանումը դիտարկում էր այնպես, ինչպես թույլատրում, թելադրում էին Հայաստանի նյութական, ֆիզիկական ու մարդկային ռեսուրսները։ Մենք փոքր երկիր ենք և ոչ մեկին չենք կարող զարմացնել մեր արտադրանքի ծավալներով և քանակով։ Մենք կարող ենք և պարտավոր ենք տեղ գրավել աշխարում միայն փոքրածավալ, գիտական առաջատար միտք պարունակող, բարձր որակ, միջազգային ստանդարտների համապատասխանող և դրանք գերազանցող արտադրանքով։ Անպայման շեշտել նրա գիտելիքները, հանրագիտական գիտելիքները, էնցիկլոպեդիկ գիտելիքները կրթության գիտության վերաբերյալ, որպես կրթության գիտության ներկայացուցիչ հաճախ էր այդ մասին խոսում։ Օրինակ ասում էր, թե ինչու մենք մեր պատմական անցյալի լավագույն էջերը չենք հանում ասպա, մենք հիշում ենք շատ տխուր բաները, բայց այդ լավագույն էջերը չենք անում։ Դպրոցներում պետք է դաստիարակենք մեր երեխաներին հայեցի դաստիարակություն, որ հայ լինեն, իսկ դրա համար հարկավոր մեր պատմությունն իմանալ։ Եվ ասում էր, այսօրվա օրը
վաղը պատմություն է դարձում, ուրեմն ինչպես պետք է անենք, որ պատմություն լինի։ Այն ժողովուրդը, որ գիտությամբ չզբաղվի, նա շատ արագ կվերածվի գաղութի։ 1960-ականներին Կարեն Դեմիրճյանը կայացրեց իր հաջորդ համարձակ որոշումը։ Նա ցանկություն հայտնեց արդյունաբերական ու արագ աջող բնակչություն ունեցող Երևան քաղաքում կառուցել մետրոպոլիտեն։ Սեփական երկրի բարօրության համար ամեն ինչի պատրաստ նվիրյալ այս մեծ նպատակն իրականացնելու նպատակով մայրաքաղաքի բնակչության թիվը հասցրեց 1 միլիոնի։ Իսկ Մոսկվայից եկած մասնագիտական խմբի համար, որ եկել էր ուսումնասիրելու, թե որքանով է անհրաժեշտ մետրոն Երևան քաղաքին, կարողացավ պետավտոտեսուչներին տրված հրամանների շնորհիվ ստանալ այնպիսի ղեր ծանրաբեռնված երթևեկության տեսարան, որ այդ մասնագետներին այլ բան չէր մնում անել, քան տալ մետրոպոլիտեն ունենալու թույլտվությունը։ Նրա յուրաքանչյուր քայլն ու գործը միտված էր հայ ու հայոց պետականության կյանքի բարենորոգմանն ու զարգացմանը։ Դա բխում էր նրա հոգուց, նրա աշխարից, տեսակից ու աշխարհընկալումից։ Առանց այդ մարդու ամենօրյա ջանքերի, եւ ես գիտեմ, որ նաեւ իր զինակիցների, իր աշխատողների հետ միասին, մետրոն հիմա շատ դժվար կլներ, ասենք թե բարձացնել, ավարտել։ Յուրաքանչյուր մարդ գալիս էր, հարցնում էր, «Էս քարը այսօր են դրել, էս քարը պետք է վաղը դնեն»։ Այսինքն հետաքրքրությունը մարդկանց մեջ այնքան ուժեղ էր, և դա մնացած բոլորին, ասենք թե և նախագծողներին, և շինարարներին ուժ էր տալիս, չէ՞, վերջին հաշվով իրանց աշխատանքով հետաքրքրվում էին։ Մեր ժողովուրդը մանկան պես միամիտ է ու դյուրահավատ։ Նա ծանր պատմություն է ունեցել, նրան շատ են խափել։ Ես երբեք չեմ խափի ժողովրդին։ Եվ եթե իմ գործունեության ընթացքում ինձ հաջողվի թեկուս փոքրինչ բարձրացնել ազգի մակարդակը, իմ պատմական առաքելությունը կհամարեմ կատարած։ Կարեն Դեմիրճյան։ 1983 թվականին Երևանում բացվեց կարևոր նշանակության մի գեղեցկագույն շինություն՝ մարզահամերգային համալիրը, որի գոյությունն իրական տոն ու ցնծություն էր հայ հասարակության համար։ Այն կրում է Կարեն Դեմիրճյանի անունը։ Երևանի մետրոպոլիտենի շինարարության ավարտից հետո Դեմիրճյանն անցավ հաջորդ քայլին։ Նա դարձյալ նոր նախագծի առաջարկով դիմեց Մոսկվային։ Այս անգամ նախագիծն իրենից ներկայացնում էր մարզահամերգային համալիրի շենքը։ Երկար ջանքերից ու խոչընդոտներ հաղթահարելուց հետո հաստատվեց նախագծի շինարարության բյուջեն։ Առանց Դեմիրճյանի մարզահամերգային դահլիճը չէր կարող լինել։ Նույնպես նա շատ մեծ լոմա ունի, ոչ թե լոմանի, այլ նա իր ոնց որ ծննդով իրան ապարտական մարզահամերգային դահլիճը։ Սպորտային համալիրը ժամանակին հայրս մասնակցել է և շահել է մրցույթը, դա դեռ 60-ական թվականներին են առաջի գաղափարը, բայց Կարեն Սերոպովիչը եկավ և ասեց, գիտեք, ես չեմ ուզում միայն սպորտ դա լինի։ Եվ այն սպորտային համալիրը, որ մենք տեսնում ենք, դա Կարեն Սերոպովիչի պահանջով, այսինքն այդ խնդիրը ձևավորողը ինքն էր, որն էր այդ խնդիրը, որ մի տեղում լինեն և երաժշտությունը, և սպորտային համալիրը մի կողմից, դուք ասեք ինչի դա, ինչ կապ ունի իրար հետ, բայց հիշենք, որ դա արդեն 80-ական թվականներն էին, 70-ական թվականներն էին, ժողովուրդը այդ վերջի 70 տարվա մեջ շատ մեծ ճանապարհ էր անցել, այն լրիվ ոտքի ծնկի եկած ժողովրդից վերջապես հավաքվեց, բարձացավ և արդեն կար ինչով հպարտանալ, բազմաթիվ շենքեր էր կառուցված, գործարաններ և պետք էր մի տարածք, որտեղ որ հավաքվեր հանրությունը և իրար հետ կարողանային տոնեին։ Շատերը դեմ են, որ այս համալիրը կառուցվի Ծիծեռնակաբերդում, հայերի ցեղասպանությանը նվիրված հուշահամալիրի մերձակայքում։ Սակայն Դեմիրճյանն այլ կերպ էր նայում խնդրին։ Եթե Ծիծեռնակաբերդը սկո վայր է, ապա համալիրը խորհրդանշելու է մեր ազգի վերածնունդը։ Եվ հենց այդպես էլ եղավ, կառույցը հայ ժողովրդի համար էլ ավելի թանկացավ ու սպասված դարձավ դրա շուրջ ստեղծված արհեստական մի շարք խնդիրների պատճառով։ Մոսկվայից հրահանգեցին դադարեցնել կառույցի շինարարությունը, սակայն Դեմիրճյանը գաղտնի հրաման արձակեց չկանգնել և շարունակել կառուցել։ Ինչպես միշտ, այդ ժամանակ ևս գտնվեցին մատնիչներ։ Մոսկվայի կենտրոնական կառավարությունը խումբ ուղարկեց տեղում ճշտելու իրողությունը։ Սա էլ հաղթահարվեց։ Համալիրի շինարարությունն իրականացնող վարպետները մինչև խմբի տեղ հասնելը թաքնվեցին անտառի տարածքում։
Խումբը կասկածելի ոչինչ չգտավ եւ առանց իրենց համար ցանկալի փաստերի վերադարձավ Մոսկվա։ 1985 թվականի փետրվարի 15-ի առավոտյան Երևանի ամբողջ բնակչությունը շտապում էր ցիտերնակաբերդի բարձունք։ Մարելու այն մեծ հրդեհը, որը բռնկվել էր ընդամենը 1.5 տարվա պատմություն ունեցող մարզահամերգային համալիրի շենքում։ Կարեն Դեմիրճյանը բնականաբար այնտեղ էր, ժողովրդի կողքին եւ փորձում էր անել անհնարինը կառույցի պահպանման համար։ Հենց այդ խառը ժամանակ ամբոխի միջից մի պատանի է մոտենում Կարեն Դեմիրճյանին եւ ասում, որ Կարեն Սերոփիչ, ես ու ընկերս պատրաստ ենք մետաղե ջարդոններ հավաքել կառույցի վերականգնման աշխատանքներին օգնելու համար։ Կարեն Դեմիրճյանը չափազանց հուզված եւ հպարտորեն պատասխանում է. Ոչ, տղա ջան, դա մեր գործն է։ Ձեր գործը սովորելն է։ Երբ որ համալիրը հրդեհվեց եւ հրդեհը բավականին հզոր հրդեհ էր, մեծ վնասներ տվեց, մեր Կարեն Սերոփիչը իր ճարտարապետ առաջի քայլը հետեւյալն էր. Ճարտարապետներին հավաքեց եւ իրանց հետ միասին քայլում էր ամբողջ տարածքով, ամբողջ այրված հատվածներով հայրումը, ուրեմն մարզահամերգային համալիրը, եւ Դեմիրճյանը կանգնած արտասվում էր։ Իդեք ինչ դա, չես կարող դերասանություն անել, այդ հանգամանքը խոսում է նրա սրտաց հավության մասին, իր ժողովրդի տարած աշխատանքի մասին, որ այրվեց, գնաց, կորեց, բայց միևնույն ժամանակ ասել էր, կկառուցենք, նորը կկառուցենք եւ ավելի լավը կկառուցենք։ Մարզահամերգային համալիրում բռնկված հրդեհը սոսկալի հարված էր Կարեն Դեմիրճյանի համար։ Մի հսկայական ցավ, սեփական ողբերգությանը հավասար, բայց նա նպատակասլաց ու հերատես գործիչ էր։ Այս իրադարձությունն ավելի ուժեղացրեց Դեմիրճյանի կամքը այդ հրաշագեղ անտառի մեջ նման յուրօրինակ ճարտարապետությամբ կառույց ունենալու համար։ Հրդեհվել էր նորակառույց մարզահամերգային համալիրը։ Ժողովուրդը կուտակված համալիրի առջևի հրապարակում այր թե կին լալիս էին։ Բոլորի սրտին շատ թանկ էր այդ կառույցը, երբ Կարեն Դեմիրճյանը եկավ, շրջապատեցին։ Հավաքը համապատրաստից հանրաժողովի վերածվեց։ Մարդիկ առաջարկեցին բազմության բուրըն հավանության ներքո հանգանակություն կատարել վերականգնելու համար համալիրը։ Եվ հենց այդտեղ ուզում էին սկսել։ Դեմիրճյանը խոսք առավ, սիրելի ժողովուրդ, դեպքը անշուշտ ծանր է, ես էլ վիշտ եմ ապրում, որովհետև ինչպես գիտեք, մինչև վերջին մանրամասն մասնակցել եմ համալիրի ստեղծման աշխատանքներին, բայց խնդրում եմ, հանգստացեք, կենտրոնն արդեն գիտի պատահածը, խոստացան միութենական բյուջեի հաշվին ամեն ինչ վերականգնել հին տեսքով, արդյունքին ընդմիջեցին ժպիտները, ուրախ բացականչություններ, իրոք, համալիրը վերականգնվեց միութենական բյուջեի հաշվին Դեմիրճյանի ջանքերով։ Կարեն Դալաքյան, հատված հուշապատում գրքից։ 2007 թվականի ապրիլի 20-ին Կարեն Դեմիրճյանի ծննդյան 75-ամյակի արթիվ տեղի ունեցավ նրա թանգարանի հիմնական ցուցադրության բացման հանդիսավոր արարողությունը։ Թանգարանն ունի հարուստ փաստավավերագրական նյութ, փաստաթղթեր, լուսանկարներ, տեսաֆիլմեր, ժամանակակիցների հուշեր, անձնական իրեր, կառավարական պարգևներ, տարբեր առիթներով բարեկամներից, գործընկերներից, ժողովրդից, այլ պետությունների ղեկավարներից եւ քաղաքական գործիչներից ստացած բազմաթիվ հուշանվերներ, արվեստի գործեր, օլիմպիական չեմպիոնների մեդալներ, նվիրած Կարեն Դեմիրճյանին եւ այլ կարեւոր իրեր։ Կարեն Դեմիրճյանը շատ էր սիրում եւ գնահատում գրողներին, հատկապես Հովհաննես Շիրազին, նա նույնիսկ իր Կենտկոմի ուղիղ կապը հեռախոսահամարն էր տվել, որպեսզի եթե Շիրազին նեղացնեն, անմիջապես զանգահարի իրեն։ Երբ բացվում է Մետրոպոլիտենը, Հովհաննես Շիրազը զանգահարում է Կարեն Սերոփիչին, նա Կարեն Սերոփիչին անվանում էր Սերոփի տղա, ասում է Սերոփի տղա, աչքներս լույս եղնի, Երևանն էլ գետն ուղի ունեցավ, ամեն ինչ լավ է, հետո մի բան շատ վատ է, Կարեն Սերոփիչն ասում է, ի՞նչ Շիրազ ջան, ասում է, դե շատ կարճ ես արել, իստեղից պիտի գցեի Գյումրի, այնտեղից Ղարս, Արդահան, Տիգրանակերտ, գնայինք էլ չգայինք։ Կարեն Դեմիրճյանի տուն թանգարանում են գտնվում նաև նրա աշխատանքային օրագրերը, որոնք գրառվել են գրեթե առանց ընդհատումների եւ բացառիկ արժեք են ներկայացնում իր պաշտոնաբարման ընթացքի պատմության ուսումնասիրության համար։ Այստեղ կան նշանակալի դեպքերի քաղաքական պետական մշակույթի գործիչների հետ կապված բազմաթիվ հարցերի վերաբերյալ նշումներ, որոնց մեծ մասը ժամանակին գաղտնի են պահվել։
Հազվագյուտ ցուցանմուշներից է Կարեն Դեմիրճյանի 50-ամյակի արթիվ ամենայն հայոց կաթողիկոս Վազգեն Արաչինի նվիրած արծաթյա սկիհը մակագրությամբ, հայ և ռուս անվանի մտավորականների ընծայագրերը, ինչպես նաև Կարեն Դեմիրճյանի անձնական արխիվը։ Հնդկաստանի պրեմիեր-մինիստր Ինդիրա Գանդին օդանավակայում Կարեն Դեմիրճյանը դիմավորում է և մեքենայի մեջ զրույց է բռնվում, սկսում է Հնդկաստանի պատմությունից, ազգային ավանդույթներից, Գանդից, նամակներ Բերթից, անգամ այդ նամակներից Ինդիրա Գանդին ապշում է։ Նա պատկերացնում էր, թե Կարեն Սերոբիչը խորհրդարանության հերթական նոմենկլատուրային ղեկավար է։ Եվ հուզված հիացած ասում է, դու իմ եղբայրն ես, Կարեն Սերոբիչն ասում է, դու իմ քույրն ես, և նրանց հարաբերությունները չափազանց ճերմ էին։ Կարեն Դեմիրճյանը հատուկ էր վերաբերվում ինչպես արվեստին ու գիտությանը, այնպես էլ գիտության մշակներին ու արվեստի գործիչներին, կարևորելով ու գնահատելով նրանց կատարած գործի նշանակությունը ոչ միայն պետության, այլ ազգի համար։ Ուստի պատահական չէր, որ նա մեծ սեր ու հարգանք էր վայելում շատ ու շատ գիտնականների, արվեստագետների ու մտավորականների կողմից։ Հայ պոեզիայի մեծագույն վարպետը Համոսահյանը նրան ահա այսպիսի տողեր է ձոնել. Եվ ջանքերիդ համար, եւ հոգսերիդ բազում, բանաստեղծն իր սրտի վերջին խոսքն է ասում. «Որպեսզի հար մնար նա իրական ոգին, քեզպես հովիվ էր պետք մեր այս անտեր հոտին»։ Երաժշտությանը, նկարչությանը, ճարտարապետությանը, գրականությանը, արվեստի բոլոր ճյուղերը նա տիրապետում էր մասնագետի մակարդակով։ Եվ մեջը կար մեծ բարություն, նա ոնց որ իր տեսքով, փառահեղ մի հատ արքայավայել տեսքով, այդպես էլ իր ներքինն էր։ Կարեն Դեմիրճյան այն քաղաքական կերպարներից էր, որ սիրել էր ոչ միայն մեր երկրում և հայ ժողովրդի կողմից, այլ նաև երկրի սահմաններից դուրս իր օտարերկրյա պաշտոնակիցների ու գործընկերների շրջանում։ Վրացի հայտնի քաղաքական գործիչ, Վրաստանի նախկին նախագահ Էդուարդ Շավարնաձեն նրա մասին այսպես է գրել. «Կան մարդիկ, որոնց կյանքը որքան էլ դաժանորեն և անժամանակ ընդհատվելիս լինի, դարձյալ կենդանի են մնում ապրողների, ժողովրդի հիշողության մեջ. Եվ որքան անարդար, ահավոր ու անհեթեթ է թվում մեզ ճակատագրի կամքը, այնքան ավելի այդ հիշատակն անջինջ է ու թանկ»։ Քաղաքականության մեջ հաջողությունների հասած, հարաբերություններում միշտ համեստորեն հաղթանակազ լայնախող գործիչը չէր կարող սիրելի ու ընդունված չլինել սեփական ընտանիքում։ Նա լավ գիտեր, որդի, հայր, ամուսին ու պապ լինելու իր աստվածատուր պատասխանատվությունը և ամենից շատ կյանքում կարևորում էր հենց այդ պաշտոնները։ Այդ տարիներին հսկայածավալ շինարարություն իրականացվեց, կառուցվեցին շատ ունիկալ օբյեկտներ, շենացվում էր, բարեկարգվում էր գյուղը, դրանք գիտության, կրթության, արվեստի վերելքի տարիներ էին։ Անուրանալի է Կարեն Դեմիրճյանի ավանդը Հայաստանի զարգացման գործում։ Նա իր արձև դնում էր հստակ նպատակներ և ամեն ինչ անում էր նրանք իրագործելու համար։ 1998 թվականին Կարեն Դեմիրճյանը կայացրեց հայ ժողովրդի կողմից ամենասպասված որոշումներից մեկը, որը դժբախտաբար վտանգավոր ու դաժան անդրադարձավ սեփական ճակատագրի ու կյանքի համար։ Պիտի ասեմ, որ այդ միասնություն դաշինքի ստեղծման նախաձեռնությունը եկավ Վազգեն Սարգսյանից, բայց Կարեն Դեմիրճյանի մեծությունն անում էր, որ այդ մեկնված ձեռքը սեղմեց, որովհետև երկու թիմում էլ կային մարդիկ, որոնք ասում են ինչ միանալ, ինչու միանալ և այլն, բայց Վազգեն Սարգսյանը հասկանում էր, որ իր արտահայտությամբ հերոսական դաշտից արդեն մենք տեղափոխվել ենք տնտեսության դաշտ, և Վազգեն Սարգսյանը տեսնում էր Կարեն Դեմիրճյանի մեջ այդ մեծ անհատին, որը ընդունակ էր տնտեսություն վերականգնելու։ 1999 թվականի հոկտեմբերի 27-ին ազգային ժողովի դահլիճում հերթական նիստի ժամանակ տեղի ունեցավ մի մեծ ողբերգություն, որի արդյունքում 8 հոգի վիրավորվեցին և սպանվեցին պատգամավորներ Արմենակ Արմենակյանը, Հենրիկ Աբրահամյանը, Միքայել Քոթանյանը, նախարար Լեոնարդ Պետրոսյանը, խորհրդային փոխնախագահներ Յուրի Բախշյանն ու Ռուբեն Միրոյանը, վարչապետ Վազգեն Սարգսյանն ու ազգային ժողովի նախագահ Կարեն Դեմիրճյանը։ Այսօրվա բոլոր դժվարությունները, որ կա, ես գտնում եմ ոտա հոկտեմբերի 27-ի արդյունքը, նա մեկ անգամ այդ երևի վերջի հանդիպումներից մեկի ժամանակ էր, նա ասեց, ես սպարապետը
մի քանի տարվա ընթացքում ինչպիսի մեծ դրական փոփոխություններ են լինում այս ժողովրդի կյանքում։ Եվ այդ ողբերգությունը գլխատեց այս ժողովրդին, և դրանով իսկ մեծտեղի հարկը դեռ չեն գտնում ուղիներ, թե ինչպես այդ ծանր փորձություններից անցնել։ Այն ինչ տեղի ունեցավ 1999 թվականի հոկտեմբերի 27-ին, ցնցեց ողջ այս ժողովրդին։ Սա հարցակում էր ոչ միայն ազգային ժողովի դահլիճ, այլ սա զինված հարցակում էր սեփական երկրի ողնաշարի վրա։ Եվ ինչ էր կարող էին անել երկու հզորագույն քաղաքական կերպարները՝ Վազգեն Սարգսյանն ու Կարեն Դեմիրճյանը, եթե չլիներ այդ չարաբաստիկ կորն ու չխաթարեր նրանց հազարավոր պետականամետ ծրագրերը։ 1999 թվականի մայիսին ազգային ժողովի ընտրությամբ ձևավորված նոր խորհրդարանում Հայաստանի ազգային ժողովի նախագահ ընտրվեց Կարեն Դեմիրճյանը։ Վարչապետ Վազգեն Սարգսյանի հետ միասին իրագործելու պետության բարգավաճմանը միտված բոլոր միասնական նպատակներն ու ծրագրերը։ Կարեն Դեմիրճյանի ղեկավարած ժողովրդական և Վազգեն Սարգսյանի ղեկավարած հանրապետական կուսակցությունները ընտրություններին մասնակցեցին միասնական դաշինքով, այն կնքելով հենց այդպես՝ միասնություն։ Թեև անվան հետ կապված մի քանի առաջարկներ էին քննարկվել, ապագա ազգակառույց, ազգային միասնություն, սակայն երկու առաջնորդների որոշմամբ դաշինքը վերջնականապես կոչվեց միասնություն, խորհրդանշելով այն ուժն ու հավատը, որ կարող է ծնել երկու իրար հետ քայլող մեծ անհատների գաղափարներից։ Ժողովուրդը գնահատում է Կարեն Դեմիրճյանի արածը։ Եվ պատահական չէ, որ արդեն անկախության տարիներին, 1998 թվականին, հզոր հասարակական պահանջ ձևավորվեց, որպեսզի նա վերադառնա մեծ քաղաքացին։ Նրա շռնդալից վերադարձը, դագայում միասնության դաշինքի ձևավորումը մարդկաց մեջ հույսեր արտացրեցին վաղվա օրվա նկատմամբ։ Սակայն այդ հույսերը գնդակահարվեցին 1999 թվականի հոկտեմբերի 27-ին։ Այսօր Կարեն Դեմիրճյանի պակասը շատ է զգացվում։ Այդ սարսափելի օրը դժբախտության առիթ դարձավ ոչ միայն Դեմիրճյան ընտանիքի, նրանց հարազատների, ընկերների ու մտերիմների համար, այլ նաև ողջ հայ ժողովրդի համար։ Այդ առավոտը սոսկալի շրջադարձ էր հայոց պետության պատմության մեջ։ Տղաներ, այս ձևով հարց չեն լուծում։ Սրանք Կարեն Դեմիրճյանի վերջին խոսքերն էին ուղված ազգային ժողովի դահլիճ ներխուժած ահաբեկչական խմբին։ Վե, մեծ խաղաղության իսկական կողմնակից մարդու վարկ, որ հասկանալով, թե ինչ կարող է կատարվել, դարձյալ փորձում է խնդիրը լուծել հաշտության ճանապարով։ Վարկու պատիվ այդ մարդուն, ըստ իս, հայ ժողովուրդը հաճախ չի ծնել այդպիսի լիդերներ, ունեցել են Գրիգոր Հարությունյան ենք ունեցել, բայց Կարեն Դեմիրճյանը ես ուղղակի, քանի որ անձամբ ծանոթ եմ եղել, կարող եմ ասել, որ օրինակ էր իր ազգին, իր ժողովրդին, իր երկրին։ Երանելի այն քաղաքական գործիչը, որն իսկապես վայելում է ժողովրդի սերը, հարգանքն ու ակնածանքը, որի տեսակետներն ընդունելի են հանրության կողմից, որի ազնվությունն ու արդրամտությունը կասկած չեն հարուցում։ Կարեն Դեմիրճյանը ժողովրդի ցավին տեղյակ, այդ ցավով ապրող, այդ ցավն անտրտունջ կիսող, հենց այդպիսի պետականամետ և նվիրյալ գործիչ էր։ Թող մեր հողն ու հայրենիքը նման անհատների պակաս չունենա և հիշատակն արդարոց օրհնությամբ եղեցի։ Հագուստը դրամադրել է Love Republic Armenia խանութ սրահը։